ARTN TV-ի եթերում Արմ Դեմնան փոփում է օրվա կարևոր իրադարձությունների զարգացումը, բարև ձեզ։ Պետ եկամուտների նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանը բերման կենտարկվի։ Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտն այսօր խուզարկություն է իրականացրել ֆինանսների նախկին նախարար, պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանին պատկանող բնակարանում, առանձնատանը տարածքներում, ինչպես նաև Գագիկ Խաչատրյանի հետ կապ ունեցող այլ անձանց տարածքներում և առանձնատներում։ Այս մասին այսօր լրագրողների զրույցում ասել է ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը։ Խուզարկության ավարտից հետո Խաչատրյանը բերման կենտարկվի ազգային անվտանգության ծառայություն, բերման կենտարկվի նաև նրա մերձավորներից մեկը։ Ըստ Վանեցյանի քրեական գործը հարուցված է առանձնապես խոշոր չափերի վատման և պաշտոնական դիրքի չարաշահման հատկանիշներով։ Վանեցյանը նշել է, որ չի բացառվում, որ մեղադրանքը, որը կներկայացվի, նաև կլրացվի այլ հոդվածներով։ Հարցին, թե որ թվականներին է վերաբերում քրեական գործը, ԱՑ տնօրենն արձագանքել է պաշտոնավարման ընթացքի, թե ինչ չափի գումարի մասին է խոսքը, Վանեցյանը պատասխանել է, որ տասնյակ միլիոնավոր դոլարների, կձերբակալվի, թե ոչ Գագիկ Խաչատրյանը կորոշեն քննիչները։ Փոխգնդապետը կալանավորվել է առանձնապես խոշոր չափերով հափշտակություն կատարելու և պաշտոնական դիրքը չարաշահելու մեղադրանքով։ Հայաստանի քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության 9-րդ կայազորային քնչական բաժնում քննվող քրեական գործով փոխգնդապետին մեղադրանք է առաջադրվել առանձնապես խոշոր չափերով հափշտակություն կատարելու և պաշտոնական դիրքը չարաշահելու համար։ Նախնական քննության փաստական տվյալներ են ձերբերվել, որ Պաշտպանության նախարարության Էն Զորամասի դիվիզիոնի հրամանատարը 2016 թվականի ապրիլի 16-ից մինչև 2017 թվականի հուլիսն ընկած ժամանակահատվածում իր հրամանատարության ներքո գտնվող դիվիզիոնի համար նախատեսված իրեն վստահված միջոցները տնօրինել է անօրինական։ Ձերբերված բավարար ապացույցների համակցությամբ փոխգնդապետին մեղադրանք է առաջադրվել, վերջինիս նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը, քրեական գործով նախաքննությունը շարունակվում է։ Փաշինյանը դժգոհ է իմ քայլից ամուսնալի հարցով կառավարության դիրքորոշմանը չաջակցելու համար, օրվա մամուլի անդրադարձից է։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով կառավարության գրեթե բոլոր անդամները շաբաթ օրը ներկային եղել ծաղկաձորում վարչապետի գլխավորությամբ անցկացված քննարկմանը, այդ թվում ուժային կառույցների ղեկավարներ՝ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանը, իսկ ազգային ժողովի պատգամավորներից հանդիպմանը ներկային եղել տարբեր հանձնաժողովի նախագահներ ու անդամներ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամներ։ Հանդիպման ժամանակ հիմնականում խոսել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ում գլխավոր թեման եղել է ամուսնալի հանքի շուրջ ստեղծված լարված իրավիճակը։ Փաշինյանը փորձել է ներկայացնել պարզել իր տրամադրվածությունները ու բաց այդ խոսել է այն մասին, որ հանքի շահագործման հարցում ինքը միայնակ է մնացել։ Ըստ թերթի տեղեկությունների, Փաշինյանը հայտարարել է, որ շատ դժգոհ է իմ քայլախմբակցության պատգամավորների աշխատանքից, ովքեր այդ ժամանակահատվածում որևէ քայլ չարեցին այդ հարցում կառավարության դիրքորոշմանն աջակցելու համար, գրում է ժողովուրդ օրաթերթը։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացման Արմդեմ լրատվական կայքի միջոցով, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարի, կտաղավարում աշխատեց Հայլակ Վարդյանը։